ցանկանում եմ տեղեկացնել, որ Խանդարան Արայիկը իսկապես բռնության է ենթարկվել, խոշտանգվել է ամենադաժան ու ամենանմարդկային ձևով։ Նրան դատարանի շենքում, այն խցում, որտեղ եղել է, մոտավորապես 15 մարդ դաժանաբար ծեցին ենթարկել, ընդ որում, քանի որ խուցը փոքր է եղել, հերթ են կանգնել, հերթով են մտել ծեցելու։ Պատճառը նա է եղել, որ երբ Արեքին Գյուրեղյան և Մխիթարին ծեցելով բերել են, ուղղակի չեմ ուզեն այս բառը ասեմ, բայց տշելով, ինքը բարձրացնել է, ինչ եք անում, ոչինչ չի եղել նախադրյալ, որ իր նկատմամբ եւս, եւ այդ մարդիկ շարունակել են իր հետ։ Ես կասկած չունեմ, նա առնվազն ուղեցնություն ունի, որովհետեւ շատ վատ էր վիճակը, գանգացում էր գլխից, շատ հարվածներ հատկապես ստացել է գլխի շրջանում, երիկամների, ոտքերներ վնասվածքներով, մի շարք վնասվածքներ ուներ, եւ ընդ որում բավական երկար ժամանակ ծեցել են։ Երբ դահլիճում գտնվող տղաներին արդեն իջեցել են ներքև, եւ Արայիկը չի ցանկացել, որ մյուսներն իմանան իր վիճակի մասին, հա փորձել է թաքցնել, որ մյուսների վրա դա որևէ երկրպ չազդի, բայց նրանք նկատել են, ընդ որում փորձել են մեկուսի պահել, որովհետեւ այդ խցում Արայիկը, Մխիթարը եւ Արեքն են եղել, բավականին շատ նաեւ Արիան հետքեր է եղել, որը հավանաբար արդեն մաքրած կլինեն։ Հետագայում, այսինքն այդ բան, երբ տղաներն իջեցրել են, նույնիսկ նրանց առանձին շատերին մի տեղ են պահել, որ նրանք չկարողանան շփվեն եւ չիմանան ինչ է կատարվել Արայիկի, Մխիթարի եւ Արեքի հետ։ Սմբատին Բարսեղյան եւ Գագիկ Եղազարյան նրանց եւս ծեցել են, ընդ որում ընդգծված, ագրեսիվ, դաժանաբար։ Ել չեմ խոսում հայհոյանքների եւ վիրավորանքների մասին, դրանք ուղղակի շատ ոչինչ չասող բաներ են։ Արայիկը, երբ ընկերները, հա, ես հանդիպեցի նաեւ ծրերից այլ անձանց հետ, որպեսզի հնարավորինս շատ տեղեկություններ ստանամ, որովհետեւ ինձ այդ հանդիպման ժամանակ եւս Արայիկը անընդհատ փորձում էր թաքցնել, չի ցանկանում, հա, որպեսզի իր հետ տեղի ունեցածը որևէ կերպ ազդի իր մյուս ընկերներին կամ իր ընտանիքի անդամների հետ կապված, թեև ես իրեն ասացի, որ հայտարարվելու է այս ամենը, այնքան վատ է եղել, սրտխառնուց է ունեցել, խնդրել է, որ գոնե այն մեքենան, որով տեղափոխում են, դուրը բացեն, ինքը չի տիրապետում, հա, եւ այսպես, հա, վերջի պահին նոր բերել են, հասցրել նույն բարաշենքը, կա այստեղ երկար պահել եւ ինքը շատ վատ, մեքենայի մեջ տևական ժամանակ պահել են, եւ այսպես, հա, վերջի պահին նոր հասել է մեքենայից դուրս գա եւ սրխառնոցի վիճակից փսխել է։ Սա Խանդոյանին 3-2 անգամ բժիշկ է այցելել, եթե կարելի է բժիշկ ասել, ճնշումն են չափել 2 անգամ, մի դեպքում ճնշումը շատ բարձր եղել, երկրորդ դեպքում ճնշումը շատ ցածր եղել, որևէ կասկած չկա, որ նա այս պահին մասնագիտական բուժօգնության կարիք ունի։ Ես քիչ առաջ դիմում հանձնեցի ԿԿՀ-ի պետի գրասենյակ ավելի ստույգ, նրան ապահովեն, որովհետև անհապաղ դրա կարիք կա, հաշվի առնելով, որ ներկայիս ռեժիմը լավագույն դեպքում մի քանի օր հետո հետամուտ կլինի նյութեր նախապատրաստելու, ապա նաև կարծում եմ մարմնական վնասվածքների մի մասը մի քանի օր հետո այլևս հնարավոր է նաև չլինեն։ Ասեմ նաև, օրինակ, ոտքի վրայի վերքերի մի մասը, որը ես տեսա, դրանք մակերեսային վերքեր չէին, այսինքն դա չի կարող դիտարկվել որպես թեթև կամ ուղղակի չգիտեմ այս պահին ինչպես դրանք ներկայացնեմ, բայց առնվազն դրանք մակերեսային վերքեր չեն։ Դրանք ձեռքերով, ոտքերով, ոչինչ չի արվել, ոչինչ, անգամ դեղորայք, քսուկներ, ոչինչ չի տրամադրվել, միայն ճնշումն են չափել։ Եվ հատկապես այդ փաստի ուժով ուզում եմ հորդորել քրեակատարական վարչյանը եւ Ղալեչյանին, եթե չեմ սխալվում, ով իմ յուրաքանչյուր հայտարարությունից հետո անհապաղ արձագանքում է, չփորձի ստահոտ տեղեկություններ տարածել, որ Արայիկը բուժօգնություն է ստացել։ Իր մարմնական վնասվածքները նու բարշեն հետ վերադառնալիս արձանագրվել է։ Ինքը ասեց, որ զննել են շատ մանրակրկիտ, բոլոր արձանագրել են, ես արդեն դիմում եմ նաև տվել այդ փաստաթղթերի պատճենները ստանալու վերաբերյալ, նրա մարմնական վնասվածքների վերաբերյալ։ Ինքը Դուբարաշեն ԿԿՀ մտնելուց անմիջապես հետո խնդրել եւ պահանջել է հրավիրեն իր պաշտպաններին եւ մարդուն օգնի պաշտպանի գրասենյակից, չեն կատարել։ Արայիկին խորհուրդ են տվել դիմում գրի հեռախոսազանգի թույլտվություն ստանալու համար, դիմումը ինքը գրել է
Եվ իրավաբանը իրեն ասել է քո դիմումը սահմանված կարգով փոստով ու արկվել է պետին եւ պետի հասնելուց նրա այսպես ասեմ դրական լուծումից հետո ինքը այդ թույլտվությունը կստանա, որի վերաբերյալ մինչ այժմ պատասխան չունի։ Այսինքն իրեն զրկել են նաեւ այդ հնարավորությունը, չեն հրավիրել ոչ միայն ՄԻՊ-ից, այլ նաեւ իր պաշտպաններից։ Բայց ՄԻՊ-ից ոնց որի արդեն Առավոտյան, Առավոտյան ՄԻՊ-ից ես գիտեմ եկել են, Առավոտյանն ասեց որ եկել են եւ հասկանալով որ անկեղծոեն շատ ասելի կա, բայց եթե թույլ կտաք մեկ հայտարարություն ես կցանկանայի ներկայացնել։ Հայտարարություն Սասնացուր Արայիկ Խանդոյանի խոշտանգման մասին 2017 թվականի հունիսի 28-ին քաղբանտարկյալ Արայիկ Խանդոյանը Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանությունը զավթած վարչախմբի շահերը սպասարկող ոստիկանության կողմից ենթարկվել է խոշտանգման եւ ծեցի։ Նրան հասցվել են բազմաթիվ մարմնական վնասվածքներ։ Արայիկ Խանդոյանի նկատմամբ պանմարտկային ու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի փորձերը վերջին 11 ամիսների ընթացքում կրել են շարունակական բնույթ, իսկ վերջին օրերին դրանք կրել են սանձարձակ բնույթ։ Երբ 2016 թվականի օգոստոսի 1-ին Հայաստանի նախագահի պաշտոնը ժողովրդի կամքին հակառակ զբաղեցնող անձը հայտարարեց, որ մեջբերում է անձնական վրեժխնդրության բոլոր փորձերը կասեցվելու են օրենքի ուժով, մոռացել էր նշել, որ ինքն ու իր անձնական շահերը սպասարկող կամակատարներն օրենքից դուրս են, իսկ օրենքից դուրս գտնվող անձը ղեկավարում է բացառապես անձնական վրեժխնդրությամբ։ Արայիկ Խանդոյանն այդ վրեժխնդրության ֆիզիկական զոհն է։ Ռեժիմը չի հասկանում, որ ծուր Արայիկի տեսակը չգիտի ինչ է ֆիզիկական կամ մարմնական ցավը։ Ռեժիմը չի հասկանում, որ նրան բանտարկելը նոր ուժ է տվել նրա անկոտրում ոգուն։ Արայիկ Խանդոյանին մարտահրավեր նետել են մարտի դաշտում թուրքն ու ազերին։ Նա ընդունել է դա եւ տվել մահացու պատասխան։ Միայնակ գայլը ընդունում է նաեւ ազգադավ ռեժիմի մարտահրավերը։ Հայտարարում ենք, պատասխանը լինելու է նույնը։ Արայիկն այլ կերպ չի կարող, կստանաք թուրքին ու ազերուն համարժեք պատասխան։ Դա միակ եւ արդարացի պատասխանն է, որն անհրաժեշտ է Հայաստանին ու հայ ժողովրդին, եւ այդ պատասխանը շատ չի ուշանա։ Հակահարվածը կլինի արդարացի, ռեժիմի համար խիստ ցավալի, քանզի բանդան ոգի չունի եւ բարոյական օրենքներից զուրկ է։ Հայտարարում ենք նաեւ, որ վրեժխնդրություն լինելու է, քանզի երբևէ բռնակալ ու նրան սպասարկող բանդան չի խուսափել ժողովրդական վրեժխնդրությունից։ Մարտահրավերն ընդունված է։ Ով քնած է արթուն կացեք, ով արթուն է ձեր թամբեք, ով թամբել է զենք կապեցեք, ով կապել է ելեք հեծեք, հետո չասեք թե մենք քնած, գայլը գողգող եկավ գնաց։ Հայտարարությունը ում կողմից է, պան Պապիկ։ Հայտարարությունը ըստ էության Խանդոյանի եւ նրան աջակցողների կողմից է, եւ այսպես չի ուզում անհատականացնել, բայց ցանկացած ոք ով կցանկանա հայտարարությանը միանալ իհարկե կարող է։ Հայտարարությունը էլեկտրոնային տարբերակով քիչ անց նաև կտրամադրվի լրատվամիջոցներին, եւ անդրադառնալով գործի ընթացքի մասին, ապա ասեմ, դատախազությունը հասկանալի պատճառներով դեռևս լռում է։ Ենթադրում եմ, որ գոնե իրենց մեջ համարձակություն կգտնեն, հայտարարեն, որ նյութեր են նախապատրաստում, եթե քրեական գործ չեն հարուցել, գոնե նյութեր նախապատրաստելու մասին կասեն։ Եվ ներեցեք, ես հանցագործյան հետ կապված հաղորդում ենք պատրաստել, ես ասեմ, որևէ մարմնի մենք գրավոր հաղորդում չենք ներկայացրել, դեռևս չենք որոշել կներկայացնենք թե ոչ։ Պատճառների մասին անդրադառնալուց առաջ, եթե թույլ կտաք մեկ հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ եւ ձեր հարցին պատասխանեմ։ Խանդոյանը, Գյուրեղյան Արեքը, Մխիթար Ավետիսյան, Եղիազարյան Գագիկը, Սմբատա Բարսեղյան, նրանք ծեցվել են, խոշտանգվել, բռնության են ենթարկվել դատանի դահլիճում, դատանի տարածքում։ Այսինքն դա այն տարածքն է, որը գտնվում է դատավորի իրավասության սահմաններում։ Այդ անձինք դատարան գնացել են, տարվել են դատավորի պահանջով, եւ դատարանը, դատավորը պարտավոր էր ապահովել նրանց անվտանգությունը։ Դա նրա իրավազորության տարածքն է դա եղել։ Մենք բոլորս ականատես ենք եղել, ինչպես են մեզ խուզարկում, նվաստացնում անվտանգության նկատառումներից ելնելով։ Այսինքն, եթե դատավորը, կարգադրիչը կամ ոստիկանը մեր անվտանգության մասին մտածում է, պիտի մտածի նաեւ անազատության մեջ գտնվող անձի նկատմամբ։ Կոնկրետ ռեժիմի քրեական օրենսգրքով մեղադրյալի կարգավիճակ ստացած անձանց անվտանգության պատասխանատուն դատավորն է եղել, ով ի տարբերություն
Երեկվա դեպքի նախորդ բոլոր դեպքերում ստանում էր զեկուցագրեր դահլիճից դուրս գտնվող տեղի ունեցածի մասին եւ անձանց դեմ կիրառում սանկցիաներ։ Այն պահին, երբ ինքը ներկայացել է դատական նիստերի դահլիճ, արդեն իսկ եւ Խանդոյանը, եւ Գյուրեղյանը, եւ Մխիթար Ավետիսյանը խոշտանգված են եղել։ Դրա մասին դատավորին կարծես թե ոչ ոք զեկուցագիր չի ներկայացրել։ Այսինքն այլևս այդ դատավորը չի կարող, պիտի համարձակություն ունենա ինքնաբացարք հայտնի ինքը առնվազն գոնե հենց այս պահին, որովհետև ինքը չի ապահովել այդ մարդկանց անվտանգությունը, ինքը աշխե փակել անազատության մեջ գտնվող անձանց նկատմամբ բռնություն գործադրելուն։ Սա վկայում է, որ մեղմ ասած մենք իրավական պետությունում չեն գտնվում։ Անդրադառնալով կնելեք դատարանի նախագահը նույնպես պարտավոր է, ինչ որ բան անել, օրինակ Դավիթ Հարությունյանը, թե կոնկրետ գործավարող դատավորը պետք է պատասխանի։ Տվյալ պահին զուտ իրավաբանորեն դատարանի գործը քնող դատավորն է։ Տվյալ պահին։ Ինչու՞ չէ գրավոր դիմում դատավոր։ Գրավոր դիմելու վերաբերյալ հետևյալն է, քանի որ այն օրենքը, որը մեզ ամեն օր հրամցնում են, ինքը նախատեսում է հաղորդակցության մասին հաղորդումները նաև ԶԼՄ-ների միջոցով լինելու հանգամանքը։ Ըստ էության դրատվամիջոցները, այդ թվում դուք բոլորդ արդեն 3 երեկոյան տեղեկատվությունը տարածել եք, եւ սա պատահական շարքային կամ շատ այսպես աննկատ հանցագործության մասին չէր խոսքը։ Ցանկացած հանցագործություն պիտի պատժվի։ Առավել եւս սա ամենացայտունն էր։ Ես անկեղծորեն վերջի 2-3 ժամվա մեջ տեղեկություն չունեմ, դատախազությունը հայտարարությամբ հանդես եկել է թե ոչ, բայց մինչ իմ Արայիկի տեսակցելը չի եղել։ Մենք հաղորդում հանցագործության մասին պաշտպաններով կներկայացնենք։ Իսկ գրավոր ներկայացնելու հանգամանքը կարծում եմ դա պարտադիրել չէ։ Եթե նրանք ունենային համարձակություն օրենքով գործելու, ապա արդեն պիտի կատարած լինեին։ Այդուհանդերձ ես կներկայացնեմ նաև հանցագործության մասին հաղորդման տեքստը։ 2017 թվականի հունիսի 28-ին Ավան եւ նոր վարչական շրջանների ընդհանուր իրավաբանության առաջին Ասիանի դատանի շենքում Խաղբանտար Գյալարայիկ Եզնիկի Խանդոյանը ենթարկվել է խոշտանգման եւ ծեցի։ Նա ստացել է բազմաթիվ մարմնական վնասվածքներ։ Խանդոյանին ծեցել եւ խոշտանգել են ոստիկանի համազգեստը կրող բազմաթիվ էակներ։ Նշված հանգամանքները իրավական պետությունում քննվում է օրենքով սահմանված կարգով եւ հանցագործները ենթարկվում են քրեական պատասխանատվության։ Թեև ներկայիս ռեժիմը Հայաստանը վեր է ածել անիրավ պետության, այդուհանդերձ գլխավոր դատախազից եւ հատուկ քնչական ծառայությունից պահանջում ենք անհապաղ սկսել քննություն եւ ապահովել դրա կատարյալ թափանցիկություն։ Փորձ չանեք որևէ մեկի մոլորեցնել կամ խափել նախաքննական գաղտնիք եզրույթով։ Հանրությանը, Արայիկ Խանդոյանին, նրա պաշտպաններին տրամադրել ամենօրյա տեղեկատվություն քննության ընթացքի համազգեստավոր էակների կատարված բոլոր գործողությունների մասին։ Հայաստանի իշխանությունը զավթած է բանդայի կողմը։ Մեր պահանջներից որևէ մեկի չկատարումը հաստատելու է մեր այն համոզմունքը, որ Հայաստանի իշխանությունը զավթված է բանդայի կողմից։ Իսկ դրանց իրավաբանական հիմքով սահմանափակումն անթույլատրելի է, քանի որ Խանդոյանը քաղբանտարկյալ է, նրա նկատմամբ բոլոր բռնությունները մեկ անձի քաղաքական պատվերն ու անձնական վրեժխնդրությունն է, ինչն իրավունքի հետ որևէ առնչություն չունի։ Քաղբանտարկյալ Խանդոյանի պաշտպաններ։ Պարոնիկյան, ներողություն եմ խնդրում, դուք ասացիք, որ այսօր հնարավորություն եք ունեցել տեսակցել նաև Սասնածառայր խմբի մյուս անդամներին, մասնավորապես ում հետ եք հանդիպել եւ նրանք տեսել եք, թե ինչ վնասվածք։ Ես այո, հանդիպեցի նաև Աշոտ Պետրոսյանի հետ։ Իդեպ պիտի նշեմ, որ մինչ այսօր Աշոտ Պետրոսյանի վնասվածքը հաշվի առնելով ես նրան տեսակցում էի այն հարկում, որտեղ ինքը գտնվում է։ Թեև նախորդ անգամ էլ էին մեզ ասել, որ այլևս ես պիտի նրան տեսակցեմ քնչական գործողության համար սենյակում, այսօր մենք այդ սենյակում տեսանք եւ ինձ բնականաբար, ինչպես զաղորոք ասել էին, նրա վնասված քաշվի չառան եւ տեսակցեցին։ Աշոտ Պետրոսյանը նշեց, ներկայացրեց, որ իրապես շատ սարսափելի իրավիճակ է եղել։ Ինքը տեսել է։ Ինքը Արայիկ դատանի դալիճում, երբ Աշոտ Պետրոսյանը նշեց, որ երբ իրեն եւ մյուս տղաներին դալիճից ներքև են իջացրել, Արայիկի, Մխիթարի եւ Արեկի խոշտանգումն արդեն ավարտած են եղել եւ նրանց բոլորին առանձին են պահել, այսինքն նրանք, ովքեր ծեցի չեն ենթարկվել, նրանց բոլորին մի տեղ առանձին են պահել դատարանի այդ հատուկ տարածքում, այսինքն ինքը չի տեսել, բայց երբ իրենք հնարավորություն են ունեցել բարձր ձայնով խոսելու կամ մեքենայով, երբ իրենց տեղափոխելիս են, նույն մեքենայով, եւ ինքը ընդհանրապես ասեց, որ շատ այլայլված էր Արայիկը,
չեր ցանկանում խոսի, ընդամենը շատ կարճ է ասել, Աշոտը հարցրել է ինչ է տեղի ունեցել, Արայիկը շատ այլայլված ուղղակի պատասխանել է, որ այսպես միտքը հետևյալն էր, ճիշտ ասած չի հասկացա, բայց հերթով է ընծեցում. Տարածքը փոքր է եղել, Արայիկ Խանդոյանը մի փոքր անկյունում, այսպես սենյակի այդ անկյունում, քանի որ 15 մարդ, 15 ոճրագործ չէին կարող տեղավորվել, հերթով են մտել ծեցելու, և շատ հարվածներ հատկապես գլխին են հասցրել։ Եվ ես կրկնում եմ, բժիշկ չեմ, բայց համոզված ասում եմ, Արայիկ Խանդոյանը բավականին լուրջ ուղեցություն է տանում հենց այս պահին, նա բժշկի կարիք ունի, ես արդեն դիմել եմ քրեակատարական հիմնարկի պետին, հուսով եմ, որ նրան բուժօգնություն ցուցաբերելը շատ չի ձգձգվի։ Պարոն Պապիկյան, իսկ ինչ ասեց Աշոտ Պետրոսյանը, ինչի Մխիթար Ավետիսյանի վրա ինչու հարցակում գործեցին, ի՞նչն էր պատճառը, Արեգին հասկացանք թուղթ էր, իրեն ի՞նչն էր։ Ինքը չէր հասկացել այդ պահը, սակայն ինքը նշում է, որ առավոտվանից երբ իրենց բերել են, իրենց նկատմամբ վերաբերմունքը բոլորովին այլ է եղել, ասում եմ մենք բոլորս հասկացանք, որ հատուկ պատվեր կա մեր վրա աշխատելու, մենք արդեն առավոտյան գիտեինք, որ ինչ-որ բան տեղի ունենալու, որտեղ վերաբերմունքը մեր նկատմամբ այդ էր, անմարդկային, լեկտի վիրավորական արտահայտություններով, հրմշտոց, այսինքն երբևէ ասում են նման վերաբերմունք մեր նկատմամբ չի եղել, առավոտյան երբ մեզ բերեցին, մենք արդեն տեսանք, որ ինչ-որ բան այն չէ, ինչ-որ սցենար է փոխվել, և երբ տղաներին մեկուսացել են, իրենք դահլիճում պահանջել են նրանց հետ վերադարձրել, նրանք պահանջել են և նրանց ասել են հիմա կբերենք, հիմա կբերենք, և ասում է, երբ որ մեզ տարան, մենք արդեն տեսանք ինչ է կատարվել ներքևում, հասկացանք, թե ինչու չեն բերել, և ասում է, կար թիրախավորված մի քանի անձ, ասում եմ, տպավորություն առավոտյան, որ ես թիրախավորվածներից մեկն եմ, բայց փաստորեն այդ երեկվան նիստով ասում է, հերթը ինչ չհասավ, հավանաբար մյուս նիստին, մյուսներից կթիրախավորեն, բայց ասում է, առավոտյան այդ զգացողությունը կար, և դա մենք արդեն տեսանք տղաների դեպքում, որտեղ ասում է, երբ մեզ իջացրին, երբ ինքը նկատել է այդ արյան հետքերը նաև, օրինակ Արայիկը չասեց, Արայիկը փորձում է ինքը չբարձրացնի, որ իր մյուս ընկերները, տղաները չան հանգստանան, հա, իր առողջականի կամ իր հետ տեղ ունեցածի մասին, բայց ես Արայիկից թույլտվություն ստացա, եթե դու չես ասում թույլ տուր, մենք գոնե բոլոր հնարավոր ընթացակարգերը պահելով դրա մասին բարձրացնենք, և Պարոն Պապիկյան, տեսեք, նախորդ նիստին Արայիկ Խանդոյանին և Գագիկ Եղազարյանին դատավորը 6 ժամով հեռացրեց, ինչու էին վերել երեկվա նիստին, դատավորը 6 ժամը չէր վերացրել։ Գիտեք, տեսականորեն դատավորը իրավունք ուներ փոխել իր որոշումը, կիրառված սանկցիայի ժամը կրճատել, նրանց ապահովել դատականիսեն մասնակցելու կամ հաշվարկել 6 ժամը դիցուկ կլրանար ժամը 15:00-ին և այդ պահին կներկայացնեին, ամենայն հավանականությամբ հենց այդպես էլ մտածել է դատավորը, սակայն դատավորը հավանաբար չի կարողանում մտածել, որ ինքը վերեացվել իր պատվիրատուների ընդհանրը կամակատարը, իր պատվիրատուների, որովհետև երբ ինքը մտել է դատական նիստերի դահլիճ, իրեն զեկուցել են Մխիթար Ավետիսյանի, Արեգ Գյուրեղյանի, Արայիկ Խանդոյանի դահլիճում չգտնվելու մասին ու ինքը պատճառների մասին չի իմացել, եթե չի իմացել, դա նշանակում է, որ ինքը ընդհանրապես չի տիրապետում իրավիճակին և իր դատական նիստերի դահլիճ մտնելը կրում է ձևական բնույթ, եթե ինքը իմացել է, ինչու չեն գտնվում դատական նիստերի դահլիճում Արեգ Գյուրեղյանը կամ մյուսները, Արայիկ Խանդոյանը կամ Մխիթար Ավետիսյանը, և դա թաքցրել է, ինքը ոչինչ չի ձեռնարկել, ուրեմն ինքը գործել է քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներով նախատեսած հանցագործություններ։ Եվ պարոն Պապիկյան, տեղեկացնենք, որ կնոջ այսօր չեն թողել տեսակցել Արայիկ Խանդոյանի հետ, պատճառը որն է, այսօր կարծեմ տեսակցությունների համար նախատեսված էր, հա՞։ Ես անկեղծորեն դեռ տեղեկություն չունեմ, կփորձեմ հիմա ճշտեմ, եթե իսկապես արգելել են, մեծ հաշվով իրավունք չունեն, եթե իրապես արգելել են, ապա դա կամայականություն է։ Ըստեղության հայտարարություններ, հա, այս պահին ոչ մի բան, այս քանը։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին։ Եվ ինքը եւ Աշոտը շատ անհանգիստ են ընդհանրապես բոլորի համար եւ հաջորդ օրերի համար։ Իրանց ավելի էր մտածում մյուսների անվտանգությունը։ Ինքը չի մտածում, ասենք մտածում է, որ մյուսները ապահովվում են։